Սիրելի ծնողներ, ձեր խնդրանքով տեղադրում եմ տեսանյութ, թե ինչպես կարելի է գրել շարադրություն։ Վերնագիրը ձեր իսկ ընտրած վերնագիրն է, ես և ընտանի կենդանիները։ Նախապես ուզում եմ տեղեկացնել, որ շարադրությունը բաց է բոլորի համար և բոլորը կարող են այն արտագրել և ներկայացնել դպրոցում։ Դրա համար ճիշտ կլինի ոչ թե արտագրել պարզապես իմ ներկայացրած շարադրության օրինակը, այլ գրել դրա նման ինչ-որ բան։ Մենք արդեն նախորդ տեսանյութերում խոսել ենք այն մասին, որ շարադրություն գրելուց առաջ պետք է մի փոքր պատկերացում ունենալ, թե ինչի մասին ենք գրելու և մոտավոր ինչ կառույց է ունենալու մեր շարադրությունը։ Ընտանի կենդանիների մասին գրելիս պետք է նախ հիշենք, թե որտեղ են բնակվում ընտանի կենդանիները։ Բնականաբար խոսելու ենք գյուղի մասին և կարող ենք շարադրությունը սկսել այսպես. Ընտանի կենդանիները մարդու լավագույն բարեկամներն են։ Նրանք օգնում են մարդուն վարել հողը, փայտ բերել անտառից, կաթ և բուրդ են տալիս։ Հետո կարող ենք ներկայացնել, թե երեխան կամ շարադրությունը գրողը որտեղ է շփում ունեցել կենդանիների հետ։ Տատիկս ապրում է գյուղում և ունի բազմաթիվ ընտանի կենդանիներ։ Ամեն տարի ամռանը ես հյուր եմ գնում տատիկիս և 3 ամիս շարունակ տեսնում եմ, թե ինչպես է նախնանում ընտանի կենդանիներին։ Տատիկը սպահում է կով, ոչխար, այծ, հավ։ Կովերը մեզ կաթ են տալիս։ Տատիկս կաթից պատրաստում է կարակ և պանիր, թթվասեր և կաթնաշոր։ Ոչխարները բացի կաթից տալիս են նաև բուրդ, իսկ հավերը մեզ տալիս են թարմ ձու։ Ձին և ավանակը օգնում են պապիկին անտառից փայտ բերել, հանդից խոտ բերել, ծանր բեռներ կրել, հողը վարել։ Մեր բակի շները պահպանում են մեր տունն ու բակը։ Բակում մենք ունենք նաև կատուներ, ովքեր պայքարում են մկների դեմ։ Ինչպես տեսաք, ընտանի կենդանիների մասին խոսելիս նախ ներկայացրինք, թե ինչով են նրանք օգուտ տալիս մարդուն։ Իսկ հիմա եկեք խոսենք, թե շարադրությունը գրողը, երեխան, ում է ավելի շատ սիրում, այսինքն փորձենք շարադրության մեջ մտցնել անհատական կետ։ Ընտանի կենդանիներից ամենաշատը ես սիրում եմ մեր բակի շնիկին։ Նրա համար ընտրել եմ հատուկ անուն՝ Ջեկո։ Ջեկոն սև շնիկ է, որի ականջներն ու պոչը սպիտակ են։ Այստեղ կարող ենք նաև պատմել մի փոքրիկ պատմություն կապված Ջեկոյի հետ, կամ կարող ենք նկարագրել մեկ այլ ընտանի կենդանու, որին սիրում է երեխան, այսինքն շարադրությունը գրողը, կարող ենք պատմել, թե ինչպես են անցկացնում միասին օրը, ինչ արկածներ են ունենում, ինչպես են խաղում։ Եվ վերջում, որպես կանոն, պետք է հիշենք, որ շարադրությունը պետք է ունենա եզրափակիչ հատված։ Շարադրությունը կարող ենք եզրափակել նաև մեկ նախադասությամբ։ Ես շատ եմ սիրում ընտանի կենդանիներին և միշտ ուրախանում եմ, երբ գալիս է ամառը։ Կարող ենք նաև եզրափակել այլ նախադասությամբ, այլ բառերով։ Ընտրությունը միշտ ձերն է։ Իսկ վերջում ուզում եմ հիշեցնել, որ տնային աշխատանքալիքը ունի նաև վճարովի ծառայություններ։ Եթե ցանկանում եք պատվիրել շարադրություն կամ պատրաստել դասերը առցանց, կարող եք դիմել մեզ Facebook-յան անձնական նամակի միջոցով։ Չմոռանաք հավանել տեսանյութը, գրանցվել ալիքին և սեղմել զանգակի վրա։